Նախ չենք որոշել, բայց ես կարծում եմ, որ որոշելու խնդիր էլ չկա, որտեւ մեր կուսակցությունում այդ առումով վաղուց որոշված է, եւ այդ թեման ձևական է դրվելու քննարկման, միանշանակ կլինեմ ես վարչապետի թեկնածուն, եւ կարծում եմ, որ դա օրինաչափ է, այդ մեծամտություն չհամարեք, ու այնպես չի, որ ես երազում եմ վարչապետի թեկնածու լինել այդ համատեքստում, եւ ես ուզում եմ, որ մեր երկրի խորհրդարանում արևմտյան արժեքներ, ամբողջությամբ արևմտյան արժեքներ դավանող որևէ ուժ ներկա լինի, որ չլինեն միայն ռուսամետներ եւ բալանսավորողներ։ Ես համարում եմ, որ այդ համատեքստում մեր մասնակցությունը ոչ միայն օգտակար է մեզ, օգտակար է նաև երկրին, պետությանը ու նոր ձևավորվող, օգտակար կլինի նաև նոր ձևավորվող իշխանությանը, ինչ-ինչ քայլեր անելու առումով։